Մարսի ու դերը տեղցել հետևություններ անի եւ դրանից հետո նոր կարողանա ինչ-որ քննիչին կամ չգիտեմ ում ինչ-որ բան առարկի։ Աբսուրդի ենք ասա պրոստը։ Որովհետեւ մարդկանց ներվերի հաշվին, այսինքն այսա բան չմնաց էլի։ 14 օրից արդեն 1 տարին լրանումը ու իրանք ամբողջությամբ քնած են։ 49 հատոր, չգիտեմ, 300 էջով ինչ-որ բան են գրել, ինչ են գրել այդքան։ Թույլ չտվեցին, որպեսզի քնչական կոմիտեն հենց սկզբից գործը կարճի, որովհետև կար նյութեր, որոնք որ մենք պարբերաբար տրամադրում էինք։ Հիմա էլ փորձեցին հասկացա, որ չեն կարող քնչական կոմիտեով գործը կարճել, որովհետև մենք հետ չենք կանգնում, գցեցին ազգային անվտանգության վրա, ազգային անվտանգությունն էլ, ասում են, դե ձեր գործով գործի կեսը առանձնացրել ենք, այն մյուս կեսն էլ, որ դուք տվել եք այդ, որ նման գործողություններ աղել, այլ ինչ որ բարոդ մարոդ են բերել եւ այլն եւ այլն, դա առանձին արդեն բան ենք սարքել։ Ուզում են մեզ առանձին հանել, մեր գործը կարճ են տան դատարան այդ երեք հոգու հետ, չգիտեմ ինչ, իսկ եմ մնացած ովքեր, որ իրականում մեղավորներ են, դրանք տակից փլստում են։ Ո՞սա Հայաստանը։ Քանի չկա տելերատվամիջոցները, եթե հարկ եղավ, իրականում հաստուն ենք մինչև եվրո դատարան, որովհետև սա ասես չի մնա։ Երեխան վերջի մարդն ա եղել, որ զոհվել ա, դեր ինքը վերջի, ոնց որ 8 րոպե հետո զանգել ա, խոսացել ա, ասել ա, որ ոչինչ ստեղից փրկություն չկա, էսի վերջն ա, բլվում ա, տնեցիկին կասեք, որ ես իրեն շատ եմ սիրում, դա եղել վերջը։ Դրանից հետո էլ մինչև այսօր էսի մեզ քնությունն ա գնում, ասենք էն մարդիկ, ովքեր կայնած է սրա հետևը, դրանց մասին բավական խոսակցություն չի հետևում։ Ասենք չեն կարա էլի սովորական այդ 3 հոգին, ասենք ոնց որ ենթակա մարդիկ են, ասենք դուք էլ գիտեք էտի ոնց ա լինում։ Այն կարևորները, ովքեր որ երևի բարձրաստիճան պաշտոնյաներ են կամ այդ վազարտերից է ինչքան գիտեմ մեկը այդ գործի մեջ կա էլի, փայատերը ինչա չեմ մանում, ըստը հարցը նրանումն ա, որ մեր ղեկավարի տղային մի հատ թեթև բշտին զինվորի ծնողը, ասենք սարքեցին հայոց հարցը, 16 հոգու գլուխ կերան, ասենք սենց ծածկադմփոց անելով գնում են, ի՞նչ ասեմ, ցավոքում։ Շատ վատ է, ուղղակի ես խիչ եմ վախում, ասենք ծնող, որ